Ողջույն։ Ֆուրմանը փողոցի վրա ենք։ Հիմա կոչվում եմ Մամիկոնյանց։ Ժամը 11:30-ը։ Մայիսի 3-ը։ Եկել ենք էլիս Ձիալաբը, որտեղ Անահիտի մեջքի ցավերը ինչ-որ սկսեցինք տարբեր ուրիշ բաներ կասկածել, եկանք ստեղ ախտորոշման հետ, ինքը հիմա ներսն է, մենք էլ նաև ման գանք, հա? Ես ուղղությամբ, եթե հիշում եք, դեպի աջ, եթե թեքվենք, այնտեղ սուվենիրների գործարան կար մի հատ։ Ես Բաքում եղել ենք։ Ես շենքն էլ նրա կառուց, մի անգամ են կողմով գնացինք, բարձացանք, ուզեցանք մոտենանք, չստացվեց, ցավ ինչ-որ հանդուկ հարավ, ողքերը էլևոր չեմ գնա, հետո տենանք. Ես մի հատ նորակառույցը, այսինքն չէ, մի հատ չէ, երեք հատ ունի, ռատը որ ես կողմից տեղ չկա, ու ես էլ են բակներ, հիշում եք, որ ասում են լավ մաքրում են, մենք էլ տեսանք, որ լավ մաքրած չի։ Դա ճայակին նորմալ բակ է։ Ես էլ առանձնատուն է։ Հա, այս կողմից ասեցին չկա ճանապարհ, պետքա գնաք պտտվեք։ Համաձայնվեցին, որ իրոք երկար ես պտտվում, ինչով հասնում ես, այստեղ էլի ոտարապես նույն երեխեքն են, որ մեզ ուղարկեցին ֆուտբոլի դաշտն այլու են անգամ, այստեղ էլ սենց էլ ես, աղբամանները փոքր են, ինչ են միշտ սենց առնում։ Բայց վատ չէ, այնտեղ ջրավաժան է, կարող է նույնիսկ շատրվան է, այստեղ էլ ես նույնիսկ ես եմ հիշում արվեստի դպրոցը, ինքովն էլ նման բակ, նայք էլի բիսետկայով, մի խոսքով սենց հարևան բակեր են իրար նման։ Ես մասնել այկին լավը, նայք ստեղի աղբամանները մեծ են, ավելի։ Եթե կուչ գնանք ես ուղության, չնայց միկրավոնը թողվեցի, հա միկուչ, թողոցի համար աղմուկոտ կլնի։ Այսինց ինչքան հասկանում իրիսներ են,
Royal Greenians, eh? Szedlew Tarocka. Mamy koniec powóz. Nerke Gerasa Silvestir Silvestir Anmer Gerasa İnternetiz Moşoyin Yatanasın Yerkusin Sınasın Mektik Selevkin Araçı Paterajına Tasnime Tarikan Yerekha Şans. Zahiremasının Batur'un Acaha Handikun. Kentronun çişnasaç çen metabelun. Ես խաղացողները սաղ գնացին, բայց լավ է, բիսետկաներում թույլատրվում ածախին, հա? Հելը որենք չեն հանը։ Հանայիտ էլը չի ուզով, հա? Echo te echo pete anen. Çiğdem etmiş kanatı on. En ame atelinde va barçar. Karun kaşma tutmadır. Avanta şu istediğin. Aysun sorgunan. Doşafi tipi instrüman. Ben de yalısın varcığını. Ayas şenke var. İnstitüte avartıcı mi ankam? Zboreli kançıcı mi kankstek? Այսին ասանց ինչ-որ վիճակը, ու դրանց հետո հայտին ուշ կանչեցին մի անգամ հատակները ունուզում անին, բայց չարեցին, ինչի սենցը հավերշունքը չեն պատկիրացնում, սիցան հայտները սասկուրկաց, Yaklaştık.
ավտոմեքենա վասաչի աշխատում այնտեղ նորից շենքում կառուցում ինչ խցկել են խցկել է շենքը ինչ է մատնաշ ինչպես չկար այս էլ հասանք կարուսել, հա, իներին մանկական ինչ-որ ու տնտեսական ապրանքներ սենց հրապարակի նման տեղան այդ ինդեղ հացի փորը ստեղ արդեն սովետական շենքեր են մթերքներ, մթերք Ու գնանք հետոլ անչկա Ապխասյան չէ բարձանակ Եսա Հաստատուղթը Ապխասյանց Ստեղմյած ենց բանա գրած անվճար օգնություն մարդկանց ովքեր դժվար կացության մեջ են կյանքի ապրելու տեղ չունեն անվճար օգնում են հեռախոսի դրածը ստեղ գրած էր Ապխասյանց Այնտեղ էլ գրած է Մամիկոնյանց Այնտեղ էլ մարկետ է, հա, ստեղեցին քուրի կողքը Այս հրապարակից գնանք Հետաքի տեղա, այն կողմերը կարելի էր միակ իմանալ ինչ Ինչ-կա, չկա Գնացինք Ողջույն, ժողովուրդ ջան Ողջույն, Անահիտ ջան Մի խոսքով ստեղ ասեցին ոչինչ չկա Մենք երիկամներ եւ այլն կասկածում ենք Ոչինչ չկա Բայց ասեցին ողնաշարն է Մնաց Այդ մասնագետը չունեին իրանք, այդ ենթադրեցին կամ էլ ինչ-որ սիդալիշնի ներվ կա պարզվում է Պարզվում է Կաղադայակ Դե ինք այդ ներվի մասն Բորբոքվել Հա դե բորբոքվել է երևել այսքան Սաղ քաղաքը բորբոքված է, անհայտ ջան, անցուլակես երևի Տարբեր Հա Եկանք հասանք Ապխասյան փողոց ասպարեզներում Էստեղ էլ է շուբաս որ հերանուսից Հա, այդեղ բաներ Քիմ մաքրում ենք եկել Հետաքրքիրա որ այնքան ես ասեցի հիմա մերոնք ոչ մեկը այդեղ չի հանձնում Դե երևի իրանց էլ մի բան բան եղել է որ չեն հանձնում Շրջադարձվենք մի հատ Լացինք հետ Նախկին ֆորմանովով Ես այդ Ձիալաբի շենքը Այս շենքից վիդյոներ էլ ունեք Դավիթը նա չէ նկարել Դավիթը մենք Համբուրգում էինք ոնց էր չէ Հա Մի օր Բաշկամբից նկարեց Հետո իջավ քաղաքը նկարեց Ստեղ Վարձով էր ապրում մի վաղթ Ձիալաբին հաջող Էլ պետք չմերս Խաղացողները տենց էլ չեկան Հետո գրեք Ես հետ կայմ լիքը Հա Մարդիկ էին խաղան, հետո մեկ էլ սաղ
Ana et ես ինչ արեցի։ Ինչ։ Մենք էս փողոցը փտի։ Դե հետ գնա։ Դե լավ գնանք սենցը։ Շուկայի մոտ կգնանք։ Դե գնանք։ Մերիցից Հայկը ճիշտ էր ուղի, Նիկողայոս Տիգրանյան։ Ես կրճատել էի Նիկողոսը ասում։ Տիգրանյանով կթեքվենք։ Թեքվենք, իջնենք։ Ընդեղ էլ անոր շենք կարուցվում, ստեղ դպրոցը, կաղագի դես ինչ դպրոցը։ Չէ։ Ու հասանք Տիգրանյանը հետ խաչվերուկ։ Թեքվեցինք, այն շուկան վերևն էր, հայ ես ուր, կարտոշկայի շուկայի մասին։ Նայր չէ, փողոցներ։ Ես Տիգրանյանի վերևի հատված մուր։ Դենաս ծառերն էլ չեն սիրում։ Խուզվել։ Խուզվել, թե սիրում են։ Եվ նման Սալվին նշեց է, լավ էր նկատը Սալվին։ Այս եկանք էլի սուպեր մարկետի խաշմերը կանայք։ Իպա ետ ուղնա, ուրեմն սխալ դու ասեցիք կարտոշկայ։ Հա, ուրեմն հա, սաղ մորացեք։ Նա հետ փողոցներ։ Տիգրանյան, Նիկողայոս և այլն գրիբա ետ ուղներ, են էլ պաստոր են Անայիդայի տունը անցանք մեր Աζιζιαν. Դարի բարձրանանք այնտեղ վերևը միտեղ կանգնենք։ Քես այգիում կարող ան նստացնեմ ես։ Հիմա աչք չենք թեքվում։ Շուկան աչք չի։ Ներքևից։ Չէ, սախի վրա մնաց շուկ։ Ոյ։ Շուկա Ես կարող եմ անգալ օգուտը։ Կարող ա, գիտես։ Ուտե որ նստում եմ, հետո վեր կանալուց է շատ ուժեր ցավում։ Իսկ որ մի քիչ շատ եմ քայլում, մի թեթև դատարան։ Այստեղ երեք սաղ պատմել եմ, որ Ռենոն գնացել է, ես էլ Կինո Կոմիտասն է։ Կոնվերս բանկն, հա։ Այո, Կինոկոմ հիտարսնուս։ Ես այգին հետաքիրը գործանում են ես կողմը։ Ես կողմը ոչինչ չի արվել։ Չի արվել։ Իսկ իմ չես ստեղ թեքվում ընդեղում։ Ենի փողոցի վրա չի իր կարվում։ Շուկա ես ուզում, ես փողոցա, ես ասի այգի գնանք։ Դե լավ գնանք շուկա։ Այ գիտ չես ուզում։ Նա ստեղ ինչ-որ Նա վայգի այս այգի։ Ստեղ ծրագիր կոնցում մյորդներ։ Չի են ասենց արել ու թողայի։ Ես այգին ասեց լավ այգի անելը։ Աչկովնում։ Ու մանոնով էր կարող էր ուսես։ Հագեն դավցյան։ Չէ, ես անդրին ուղ կար։ Հա, հետ դավուլյան, չէ, ոս միտ դավուլյան չէ։ Չէ, չէ։ Դավցյան։ Մի ինձ խարնի հազիվ ճիշտ բանասացի ուծարդը։ Այստեղ ուղ ամես սպասում անայց։ Այդ։ Ոչ քաղաքապետարանին իմացենք տվել, որ գալիս ենք։ Այսը։ Չէ, շնոր եկավ կարգնեց։ Այմ մեկինան։ Ասս։ Ստեղ չենք խծկվի, որ խնդրենք ինչ առաջ գնա։ Հա, եթե առաջ կարող է։ Արևի տակ, բայց շոգ է արդեն անել։ Ես չեմ շոգում։ Չէ։ Նրանց ենք հակնվել։ Սպասի պիրաման։ Դե հո։
Են օրը բախեցած է։ Հա, տեղա։ Ովին լավ է, բայց արևին։ Fast credit. Շուկա գնալու է։ Կարելի է, ստեղ բաց ո՞տ են անցնենք, Խաչմերուկին պետք է անցնենք, այո։ Ստեղ, հա, գնանք Խաչմերուկ։ Ստեղ աստիճանները։ Հա, ստորգետնակա չես կարա։ Մի հատ էս մասերը նայենք ու գնանք։ Գնացինք։ Կոմիտաս Պողոտա, Փողոց։ Պետքա ասես։ Չէ, Պողոտա է вообще-то, չէ։ Ասպեկտ։ Եթե ես կողմից կարանաս, հանգիստ կարաս հենվես, ահա։ Ես ինչ խոտեր եմ։ Ինչ։ Ես խոտեր ես ինչը։ Ագբա։ Ինչը մեկսիկական բանա չէ հիշացնում։ Հա։ Վույս։ Կարծում ես սրանից կարելա տեկիլա քաշել։ Չգիտեմ։ Ագբա բանկն է։ Չի չկարարն։ Ես դրա վրա ծախ դով գնամ։ Ծախ ծախ նկարեմ։ Ո՞նց ես նկարեմ ծախը։ Այո, Ճապոնիայում մեծանայի այնտեղ համձախ ձեռով են սովորացնում ամաչ։ Հա։ Ես մոբայլ ցենտր Երևանցիների սիրած Xiaomi ես ոչ մի ձևի թերապուզի անունը չեմ կարող հիշել Xiaomi Ես աստեղից փողոցը կարանք անցնենք բայց ցավոք են մայտնել ա Արևոտ Այո Չգիտեմ ինձ լավ է ինձ Այս էր Տիգրանյանը Փողոցը Այսինքն այն փողոցներ, որը մենք չէ, չանցանք, մենք ներքևն էինք։ Հա, մենք շուտ թեքվեցինք։ Հլա ավելի շուտ էինք ուզում։ Մենք լավ էինք։ Վրացականը։ Վրացականը կլինի։ Ես մայրն այն մենք հավեսս գալիս է։ Ինչի՞։ Որ մաքրեցին էլի այդ բուտկեքից ու։ Բայց ճիշտ ես ասում, հա, այստեղ։ Այստեղ միշտ ինչքան եղել են հիացել են, բայց այն երկու բուտկան էլի խանգարում ա, նայել որ վերացնեին։ Ինձ թվում ա, որ այստեղ կապիտալ Էլի ինքն իրեն անջատվեց ան, այդ երեք ինչքան կարդացիչ կտա, ինչից կարող ալնի։ Հա։ Հա։ Բայց կար այդ պունկտը։ Որ անջատվում ա։ Չէ, չկար, որ էլ էր մի բան կլներ էլ էր։ Երևի հոգնում ա ինչ-որ որոշում ա հանգստանա։ Հետ կա ուղակի ուշադիր լներ, որտև կարա անջատվի ես էլ։ Չնկատես ու բաց թողես։ Լիքը խելոք բան ասեմ, ոչ մեկը չի մանա։ Էպիզոդներ։ Տակ հաց պետ չի՞ մեզ։ Ոչ մեզ հաց պետ կա, բայց ես ավելաված չնարում արում։ Հացանոտ տեղեր չես սիրում։ Հացերը դեմ կեզ ապետ, ես գիտեմ կոճաշակը։ Ես ես չգիտեմ, հա, ինչ աշակը, դու գիտես։
Օրինակ լավաշը փչացրեց Սիթի։ Ինչքան լավն էր Սիթի լավաշը, հերքեր են որ լավաշը։ Բայց հիմա լեշա դարը։ Հիմա զովքի լավաշն է լավը։ Ինչ էլ կարելի արդյունք այս։ Հանիսա։ Իսնա։ Բայց անձրևներից չի լավ կարմրել, հա։ Հավ գնանք հելա շուկան բան վարում պամիդոր արմեն։ Դրդրդ, ես մենակ պամիդոր աշեցիր, հիմա վարունգ էլ ավելացրեցիր, հա։ Բայց ես ընտեղ թողեցի, դու գումար ունես, թե իմ է ինչա, ոնց ենք արնելու։ Գումար եղաց նիչը։ Դե մենք կարտով ենք սովորաբար, ուգտվում։ Հա, հա։ Իրամը հարցրեցի։ Եվ այլն, անայտ ընդեղ մնաց։ Այս լիքը կլուբնիկա է։ Հարամ մեկ։ Հապես հարա։ Իսոք էլ անում ես չի քաշում մեջը։ Ոնց որ դրսից նայում ես։ Սորտից է։ Դրսից նայում ես։ Սիրուն է, բայց շատ սիրուն է, բայց քարա մեջը։ Հա։ Իսի արխային կարացան։ Ինչ եք անում։ Նկարում եք։ Զապիս եմ անում սախ։ Ինչու, արա, արա, արա։ Որ սովոր եմ կլուբնիկան ոնց է պետք օգտագործել։ Եկար հասար, հա։ Միրոպե, ընդեղ հազար էր։ Չէ, 1008 էր էտ։ Մենք գինիս, հա։ Ես նոր կարտոշկա է արդեն։ Վաղուց, զովքում արդեն մի ամիս դրացել։ Ասաց, կյանքից հետ եմ ընգի, հա, ես ինչ է։ Սիրում նոր կարտոշկա։ Ես ինչ է ես պամիդորը։ Նո։ Նետ։ Ես բրոկոլին հատրով է կիլոյով։ Ենք ինը քեզ շահամոզեց, որ լավնա Իրանը։ Ասեց Արամուսի չի, բայց շատ լավնա Իրանից լավ։ Դե լավ է, Արամուսի որ չկար, լավ պամիդոր չենք առնում դու։ Բայց քանի տարի մենք նորմալ պամիդոր չենք գտում առնում։ Ոնց, այն վաղ հարցնում ենք, որ կանաչ կորիզով լինի։ Դե Արամուսին էլ է կանաչ կորիզը։ Ես վերջինը որ առա կանաչ։ Ուիս Էդ Արամուս այնքան ասեցին արդեն ֆալշ Գազարը մնա։ Չէ, մոռացվեց։ Ֆալշ Արամուսը հայտնվել արդեն։ Սպամերի հոտը սպանում է, բայց Բանը։ Անույն դե հարցրա պամիդորները։ Դե ինչի հարցնեմ ես։ Տեսնում եմ, ինչի հարցնեմ ես որտեղ։ Իսկ ես վարունգը ինչ կասես։ Վարունգը լավն է, բայց դառնությունը չեմ կարա։ Հա։ Հարցարվում եմ աթկաշնտիր վարունգներ եք գնում։ Քանի՞ս է։ Ես նորակալի 1200 դրամ։ Բայց ես ծաղիկները ուրիշ տեղից եք դերել, որ գեղեցիկ է ծաղիկներն։ Իրանն է։ Վարունգին է, այո։ Ես հիմա Նազրվան, հա։ Հա, Նազրվանն է, բայց ինչ մանասին չեն կառնում։ Դա այդ ոչ մեկը չգիտի այն մարդը։ Է Նազրվանը միշտ էլ տենց է, ինչ անես։ Չէ, բայց ես վերջի տարիները շատ շատ ավարտացի։ Ինչի՞ դուք։ Դառնա, դառը։ 1000-ից մեկը, իսկ հիմա դառը ու դառը։ Եթե դառնին եք հանդիպել։ Ես օրինակ ես եմ ուտում, Նազրվան եմ ուտում, բայց մի օր դառը չեմ ուտում։ Չէ, լուրջ։ Հաստոքս։ Երջանիկ մարդ ես։ Բայց ես ուզում եմ մի քիչ դառնություն տա։ Շատ չէ։ Գարե ջուրի նման, հա։ Առնեմ, շատ առնեմ, ոնց է գումարը։ Գումարը լավ է, դու։
Քոնինն էի, սпасի ստուգեմ, բայց կարող եմ։ Բայց ստուգի, որտեղ մենք շատ բան ունենք։ Գնում գովացի։ Պամիդորները լանտիշ։ Լոբի ունեմ մատխաշոս կերած։ Ես Արամուսին։ Արամուսին ունեմ։ Այո։ Այ այն այն ամնաց։ Ես մնաց։ 1005 է, բայց 1200-ով կտամ կտանեք։ Մաքուր Արամուս։ Ես էլ քո Արամուսը, հա այդ։ Մաքուր Արամուս։ Արամուսն ենք։ Հա գեր։ Չեք։ Ներոպե գրածը, հա այդ։ Չի ասում, մարդում մակուր արամ։ Չմարանակ հետ գալուց եկալ ենք Վարունգը։ Ես կհիշեմ։ Վարունգը։ Կամենչ կորիզով։ Ես ինչ սորտ է։ Բիգ-բիգ։ Բիգ-բիգ։ Ես ստեղի է, ստեղին աճացրած է, թե դերսից բերած է։ Սա բերած է։ Ստեի պամիդորն է, որ ասում, ուսկևազի պամիդորը, հա։ Մի ապել վերսում մեն ուզաչի մի վարունգը ինչ արժի, այս վարունգը։ Այդ է, ազար դրա։ Ես հազար։ Տեսում ես։ Կանանչիները տանքլա։ Ինչ էր, բիգ բիտ, թե ինչ։ Ավարտվեց շուկան, չէ, հենա այն կողմն էլ կա, հա։ Դեղին պամիդորը։ Այդ բիգ բիթը կարողա փորձնական առնենք նաթ։ Հենա այն մարդկանց մոդել էր այդ, բայց ուղղակի իրանք շուրգինը։ Այդ բիգ բիթն էր։ Բարձր էր։ Բիգ բիթն էր էլի։ Դե ասեց համեղա, թե այն կինը ասեց, արդեն մոռացա։ Արի այստեղ եմ նայ։ Ինչ վատ վիճակի մեջ է շուկան։ Դե շուկան ընդեմ փակ։ 30 տարի առաջ ենպես էլ նույնի։ Ես ինչ անույդ, դու ես մասնագետը։ Եկավ, տեսնենք ինչա, ես հարց կտամ, դու անունը մի տուր։ Սա որտեղ է պամիդորը։ Սարամուս մախի։ Ես էլ ես էլ։ Հանիս է։ Նրգան հասկանալի է։ Մի քանի հատ չիր վաճառող է մնացը։ Լավ գեղեցիկ հարմար շուկա է։ Լավ գնացինք։ Հապիտեր, կուր։ Սուկայն ներս ինչ է, չորեղ են։ Ոչ մի բանա չկա, դատարս հետ խիչ են ապտագործում, որ ինչ է եղեց։ Դե շուկան ծախել են, հիմա տեսնում սպասում ենք տենանք ինչ կլին նոր։ Ում են ծախել։ Ինչ-որ դրսից մարդ է եկել, շենք են սարկում, ստեղ մեզ ընդեղ դիպցետ է, որ ռեմոնտան են մեզ տանեն ներս։ Ես շրատեղն է չէ։ Ես տեղը շենք է լինելու, հա։ Ես հազար էր։ Ա, այն հազար, սա հազար էր։ Սպասողական վիճակ։ Բան չի։ Վերջը կթար, հա, պամիդոր։ Կթա, բայց տեսնենք, մեջը մի քիչ բաց էր գույնը։ Մի հատ դնեմ էլ 3000-ը։ 3։ Սպասեք, այս եմ ուզում, աչքս էս մի րոպե։ Ես լոնա փապուկոտ։ Այս փապուկոտ։ Տեսա, շատ բաց գույնն է։ Որ էդի ամենախակն ենք կտրել։ Արդեն ձերքիս այնքան բանա։ Էս մի կադրն էլ։ Լավ, այնքան կախված կողքը։ Էս մի կադրն էլ ու մնացածը մեքենայից։ Բայ եղ էլի։
Alisan gidesin şu boğaz dinleri. Bir öpe anaydı, sancatım kusak. Dedi hangi stasyiyiz? İçinem nerke bu gam. Gamu gınank. Ha, hatsı çinarım bu diyarının karşısı. Asmağım şirgin, hizmet de. Asmağım ne tek babı ya? Yüzün bir olmaz. Baba bak. Ha, anayı da artsın ver. Asmer işte miyat sarcaran kar balkonumun üstüne leyiş. Es sarcaran ver. Burger House. Es Ararat Bankı. ID Bank. İşte Arap Kir Univermagnus, çe? Esel Nurzuk. Bir öpe, yete hadsi ինձ համար, հենա մտնեմ, ընտրեմ, էլի, էլ, չինարի մոտ կարողա հարմար չլնի կանգնելը, ես ինչքան պաղպաղակա, այմ արդ, ես սա հայկական պաղպաղակրեն է, հա, պինգ բերի չէ, աշտարակ, հա, կել, էլ, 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 Ha, es, aşağı ikin ha. Sütmek sonra ne? Bağlı ki hepsi. Ha, inşallah görsen anımında. Havesuf. Böyle, madem hat sağırını mı günüm? Երաշտություն են դրել, լացակումած հացը որտեղ է, հա? Այ հենա այնտեղ։ Մի կողմն է, հա։ Հա, լավ է մոտիկա։ Evet, ben yerim. Esin çoğu ben tarif ediyorum.
Հավտեսկո բուտեր բրդա։ Դե Փարիզում մի անգամ առանք ամբուր բաներ։ Մեսոր գնաց աշխատողը հար լավաշացողը։ Ինչոր երկար ես չէ հացարնելը։ Հա, մի հատ դրանից մի հատ էլ են կունժուտով ինչ այն երկարը։ Հա, փող ընդեղ եմ, հա, մոցում։ Այդ։ Այդ ուշն։ Ինքան սովածեց, որ քնցե։ Ոչ, դի հոգեց։ Դանում եք։ Գնացինք վերջապես։ Այս կողմից էլ էլ գեղեցիկ չէ շուկան։ Հասանք, գիտեք ինչ եմ ասելու, վերամիավորվեցինք, Այսել սիտին, Սուրբ խաչ եկեղեցին, ին կողմից շատ լավ էր երևում հեռվից, այստեղ հանգարում այս Մաքսոյլը։ Հա, եկեղեցին։ Հա, բաբջի այս շենքն է բարձրարկ, որ չլիներ, ինչքան գեղեցիկ է նայվեր, չէ։ Եդքու ասաց արդեն սանային է հեղավանում։ Ու լամբադա կամուրջը։ Կարչ չէ, սիգնալ չտալ։ Չէ, դե
Հետ շացնում ես, ինձ պիտի դա։ Բայց ինչ կար շացնել, դու ինքը իր շարքով գնում էր, ես իմ շարքով։ Ուղղակի որ գիտեն, հաճախ անկապ շարք են փոխում, դրա համար միած սիգնալ են տալի, էլի։ Ես էլ ֆրանսիականը, մեր Մարգարիտայի, ինչ էր, Alma Mater, Alma Mater, ես էլ եմ ուզում ասել, բայց ասի դու չես սիրում այդ խոսքը, դու բավջե ստանդարտն է բաները չես սիրում այդ խոսքերը, կրտիշները, դրա համար չես ասել, որ ենց բերանված ես ասել, հլտ Ունեցինել անցանք, ես էլ Համբոյի ակումբը, արդեն գիտենք, պատկերացնում եմ ինչ հավես մթնոլորտ է եղել այդտեղ, երեկոյան, չէ, գալիս են կինո նայելու, բոլորը համարյա իրար ճանաչում են, դե մենք էլ ենք էլ, մեր կինոթատրոնն էլ էր այդտեղ, մենք շատ ժողովրդին այդպես կինո գնալուց էին շատերին ճանաչում, կինո պիոները էր հաստատ, սաղ մեր, Մասիվի կինոթատրոնը։ Հա, Մասիվինը ճիշտ է, հա, հա, մոռացել է Մասիվը։ Սրցամը այդ որ սկսում են մի գործ, ծրիվ տվին, ծրեցին, լուլույն էլ չէ ողջունեցին, այդ ողջունին ուջա, ողջույն, պարոժիրայ, և աստվին, դե նա գրել ալում, տեսար, թե չսնարիք, տեսա ինչ ա գրել, բան չէ ասկացու, գալու ենք, շուտով, բայց այդ շուտով է, երբ է, այդ շատ կարևոր է, ամենա կարևորը չեր գրել, դե սպրայս է ուզում ալի, սպրիս, սրտներիս մի բան չլնի ամարդ, մեկ է հիմա գնանքտում ու լուլում զանքտում, չէ, լուլում մեր բիսետ կարեմ նստած ուղնի, Սևակի այդ խաչմերուկ, ես էլ ինչ է գրանդ կենդին, են էլ են նորակարույցը, ասում եմ տրամվայի կրուկը, ես հապարակը են ենց փոքր ամնաց է, երևի ես սիթի չկար, ես տակվացը չկար, գրանդ կենդին չկար, համարը ոչ տաղ պտտվում էր էլ է։ Լավ կրուկ էր, զրենք, զրենք, ունց է հոգիս մանում է, զրենք ուծը, ձեր տանմըտ, զանգ էր տալի, առավոտվա, մինչև չէ, գիշերվա էրկուսը թե իրեքը զրենքում է, հետո էլ հինգի, հետո մի էրկու ժամ հինգիս մորից սկսում էր է զրենք, Ինչ ադար է, թիամա, թիմա, ինչ ատարածում է, անում են փոխե, անում են, լավ անեք, ես տեղ երևի,
այս սիրուն վարդինը հրաժեշտ է։ Այս սիրուն վարդինը հրաժեշտ է։ Բոյով բուսատով վարդի։ Լավ մնաք, Հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Առողջություն։ Եվ խաղ երկինք։